Ես կներեք, այդ հարցերին կպատասխանեմ, բայց երկու մեղավորին նշեցի։ Մենք Գևոր Գևորքյանին ենք մեղադրում։ Նենց չի, որ Գևոր Գևորքյանը մեղավոր չի։ Գևոր Գևորքյանը ինչի է պատասխան տալիս։ Լինելով դիվիզիոնի շտաբի պետ, կանոնադրությամբ ինքը պատասխան է տալիս դիվիզիոնի կրակային ստորաբաժանումների անմիջական պահպանության և ինքնապաշտպանության համար։ Այսինքն, կրակային դիրք զբաղեցնելով, նա պարտավոր էր դիվիզիոնի պահպանության և ինքնապաշտպանության ուրվագիծ ունենալ, եթե լավ ջանդամ մարտական գործողությունները թղթի վրա չի գրել, գոնե բանավոր պիտի հրամայեր, ով ինչի է պատասխան, դիտորդներ պիտի նշանակվեին, հավանական դիվերսիոն խմբերի ներթափանցման համար ինքնապաշտպանության փոսիկներ պիտի լիներ, որ ընդդեմ ինքնապաշտպանության անցնեին, եւ այլն, ինքը շատ բան իր մեջ ենթադրում, բայց չի կազմակերպել։ Եվ լսելով, ով որ ոնց որ կարմա դուրս գա, առաջիններից մեկն էր, որ փախուստի դիմեց։ Հենց առաջինը։ Ինքը պարտավոր էր կազմակերպել այդ ստորաբաժանումների կանոնավոր դուրս գալը, թեկուզ երկրորդ մարտկոցի դիրքը ավելի բարենպաստ էր։ Կարար այնտեղից թեկուզ հրանոթովել, ասել, երկու հատ սնարյատ տարակեք այդ թմբի վրա, շեղենք, մինչև առաջին մարտկոցը դուրս գա, կամ հրաձգային զենքով աջակենք, ինչ որ դիրքավորվենք, կրակային ազդեցություն հակառակորդի վրա իրագործենք, որպեսզի առաջին մարտկոցը բա տարածությունում էր, ոչ մի թաքստոս բան չկար, ազնակազմի թաքստոսները կար, բայց տեղանքի որևէ թաքստոս չկար, ու փաստորեն երկրորդ մարտկոցը այնպես դուրս գալով դիվիզիոնի կրակի կառավարման կետը Գևորքյանի ղեկավարությամբ այդտեղից փախուստի դիմեց, և առաջին մարտկոցը մնաց կիզակետը, առաջին մարտկոցի ավակ սպա Գոքորյանն էլ է մեղավոր, ինչպես որ Գևորքյանն է պատասխան տալիս դիվիզիոնի կրակային ստորաբաժանումների պահպանության և ինքնապաշտպանության համար, այնպես էլ Գոքորյանը պատասխան է տալիս առաջին մարտկոցի ինքնապաշտպանության և անմիջական պահպանության համար։ Նա չի փախել, նա մնացել է այնտեղ, մյուս օր լուսաբացին է դուրս եկել, ոտից վիրավոր, չգիտեմ վիրավորվելու հանգամանքները ոնց ա եղել, ինչ ա եղել, դա ևս թող հետաքննությունը պարզի, ինքը մի խումբ զինծառայողներ է դուրս ա եկել, բայց իրենց սխալ ղեկավարման արդյունքում, փաստորեն ով որ ոնց կարմա դուրս գա հրամանը ստանալով, հրամանը տվել մեքենաները մոտիկացնել, այսինքն իրավիճակից ելնելով չի ինքը որոշում ընդունել, հրամանը տրվել մեքենաները մոտիկացնել, մեքենաները մոտիկացել են, զորքը մոտիկացել են, դարել են լավ խոշոր թիրախներ, նռնական հետո խփել են մի հատ մեքենա պայթեցրել, զինամթերքը մեջը սկսել է պայթել, մյուս մեքենան են գնդակոծել, թողել են ձև, փաստորեն վերջում տեսագրությունների արդյունքում, որ Telegram կանալում կցրել հակառակորդը, ինչը պարզվել, մենք 10 դիակ ենք հաշվել այնտեղ, իսկ որոնողական արդյունքներում մենք նաև տեսագրությունից դուրս հաշվեցինք 1, 2, 3, 4 մարմինել ևս, այսինքն 14 և մի հոգել հաստատ տեսագրությունում չկար մեր Գյորգին, այսինքն 15 հոգի հաստատ զոհված են, 20-ից 21 հոգուց, 15 հոգին հաստատ զոհված են, հիմա ներկադրությամբ հուղարկավորված է 9 հոգի, 21 հոգուց, մնացածները, որ առնվազը 12 հոգի են մնացել, առնվազը 6-ը զոհված են, մարմիններ չկա, մենք մտել ենք այդ տարածքներ, առաջի անգամ դեկտեմբերի 1-ին ենք մտել, այնտեղից դուրս ենք հանել հողի տակ 3 մարմին, 2 մարմնի մասունքներ դրսում, արդյունքում 5 հոգի դուրս ենք հանել, ԴՆԹ-ների, ի՞նչ, ոչ, կային նաև Պայեսազորից ներգրաված 5 հոգի, որից արդեն մեկն է մնացել, չէ՞, մեկն է մնացել, որ գտնվի, երկուսը, ասինքն